Շնորհակալություն մեծարգո ազգային ժողովի փոխնախագահ, պարոն Ղազարյան, ես հարցը չհասցրեցի ուղղակի գրանցվել եւ նաեւ առիթը օգտագործելով ուզում եմ այս թեմային անպայման անդրադառնալ։ Բազմաթիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կան, նախկին պաշտոնյաներ, որոնք փախած են, ուրեմն փողեր են գողացել, կերել են փողեր, կոռուպցիայով են զբաղվել, գույքեր են սեփականաշնորհել եւ հիմա փախած են Հայաստանից եւ նրանց փախնելու հիմնական տեղը հենց ԱՊՀ երկրների, ուրեմն ցանկում գտնվող երկրներից մեկն է, օրինակ Ռուսաստանում մենք գիտենք, որ Ռուսաստանի Դաշնությունում, այսպես ասած, ապաստան են գտել մի շարք կոռուպցիոներներ, նախկին պաշտոնյաներ եւ հիմա հարցս նախ վերաբերում է հետեւյալին, մենք հիմա այս փոփոխությունը, որ անում ենք, ինչով է սա մեզ օգնելու, արդյոք այս տեխնիկական ուրեմն հարցերի հետ կապված խնդիրներն են նաև որ օրինակ խանգարում են մեզ որպեսի Ռուսաստանի Դաշնության մեր սիրելի գործընկերները հանձնեն Հայաստանից փողեր գողացած այդ կոռուպցիոներներին, թե ուրիշ խնդիրներ կան։ Ես նաև այս կոնտեքստում ուղղակի ձեզ կխնդրեմ որպես փոխնախարար նաև ներկայացնել թե ինչ գործընթաց է այս հիմա տեղի ունենում, ինչ զարգացումներ ունենք այս իմաստով եւ ինչպիսին է համագործակցությունը ներքին գործերի նախարարության եւ այդ երկրների համապատասխան կառույցների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մտքերի փոխանակությունը ավարտվեց։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, պարոն Խաչատրյան, պարոն Ղազարյան, համեցեք։ Շնորհակալություն, հնարավորությունը օգտագործեմ պարոն Հովհաննիսյանի հարցին պատասխանելու համար։ Պարոն Հովհաննիսյան, ԱՊՀ տարածքում միջպետական հետախուզումների արդյունավետությունը պատկերացնելու համար թերևս պետք է անդրադարձ կատարենք վիճակագրությանը։ 2025 թվականի փետրվարի 28-ի դրությամբ առնվազն ձեռքի տակ եղած տվյալներով ԱՊՀ հետախուզում ընդհանուր առմամբ հայտարարված է բոլոր պետությունների կողմից 160,000-ից ավել անձի նկատմամբ։ 2024 թվականի ընթացքում միջպետական հետախուզում է հայտարարվել ուրեմն մեր կողմից, ներքին գործերի նախարարության կողմից 1200-ից ավելի անձի նկատմամբ, համապատասխան տվյալները 2023 թվականին 867, 2022 թվականին 1400-ից ավելի։ Միաժամանակ նաև մենք ինտենսիվ համագործակցություն ունենք ԱՊՀ անդամ պետությունների հետ մեր տարածքում հայտնաբերված հետախուզվողների փոխանցման հետ կապված եւ նշեմ, որ ընդհանուր առմամբ 2022-ից 2024 թվականի ընթացքում ներքին գործերի նախարարության ոստիկանության կողմից հայտնաբերվել են 700-ից ավելի անձինք եւ փոխանցվել ուրեմն ԱՊՀ անդամ պետությունների մեր գործընկերներին։ Ըստ այդ մնացած հարցերը կարծում եմ անհրաժեշտ է դիտարկել յուրաքանչյուրը, այսպես ասած case by case տրամաբանությամբ։ Սա ընդհանուր պատկերը ներկայացնելու համար մեր համագործակցությունը այս ամենը իրականացում է ներկայումս փաստաթղթային շրջանառության միջոցով, արձանագրությունը հնարավորություն է տալու նաև էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն ավելացնել այս գործընթացին։ Շնորհակալություն։